Mam, Rafina sa thok mer het ka. Չէ, լիլ, հետո։ Ես քեզ կարոտել էի, դրա համար եկա։ Մամա, սա էլի։ Մենք կսպասենք։ Ինչքան որ պետքա, կսպասենք։ Հանգիստ թող Լիլիթին ու գնա։ Ինչ։ Դու արդեն ստացար այն, ինչ ուզում էիր, այն, ինչի համար եկել էիր։ Ես Սարոյի մոտ հյուրը եկել ընդամենը։ Ինքը պետքա գնար Մոսկվա, ես սպասում եի, որ ինքը գար, բայց դեռից շատ պետքա գնանք։ Մենք ոչ մի կապ չունենք։ Ոչ քինս, ոչ էլ աղջիկս, այդ տանը չեն ապրում, լսեցի՞ր։ Ասում ես վրա տարել երեխուն։ Չգիտեմ, ասեցի։ Հոպարես, մեր տունն է։ Մեր պապայի պապիկի ո՞նց կարանք թողենք ու գնանք։ Պապիկը սիրելի։ Այս տունը կտակելա մորը։ Ես ոչ մի տեղ քո հետ չեմ գնա։